Գորիս քաղաքում դեպի Սանդի ձոր տանող ճանապարհին բարձրահարկ շենքեր են։ 1980 թվականին ներգաղթած փախստականներն են այստեղ բնակվում։ Թվում է 40 ընտանիքներն ունենալով կացարան կարողացել են հաղթահարել ամենամեծ խնդիրը։ Սակայն բազմաթիվ չլուծված հարցերը շարունակում են խոչընդոտել ինտեգրմանը։ Արհեստական բաժանումը փախստականների և ոչ փախստականների հոգեբանական պատը դեռ ճեղքված չէ։ Աշխատանքի տեղավորման բազմաթիվ այլ խնդիրներ ունեն։ Ֆինանսական ու իրենց հետ շատ պրոբլեմ կար, որտեղ աշխատանք չկար։ Աշխատանքն էլ, գիտեք, որ Գորիսում որտեղ այդքան շատ տեղեր չկար, ով որ աշխատում էր, այդ էլ մի քիչ էլ ինչ որ ձևի բավարարված էր հաշվում։ Շատ ընտանիքներ դեռևս մեկուսացված են հասարակական կյանքից և հիմնական շփումներն ունենում են միմյանց հետ։ Ինտեգրմանը խոչընդոտեց նաև միևնույն հատվածում բնակեցման գործընթացները։ Մի կողմից լավ էր, որ նրանք բնակարաններ ձեռք բերեցին, սակայն կարծես առանձնացվեցին նորակառույց շենքերում։ Դավ իրանց խնդիրը նաև, որ կարծես առանձին համակ էինք մենք Գորիսում։ Տեղական մարմինները այդքան չէին շփվում մեզ հետ, մենք չէինք շփվում։ Շատ ես էի ձգտում, որ այդ տեղական մարմիններին հոնց որ խոսեցնեմ։ Տեղական ինքնակառավարման մարմինները չունեն սոցիալական այս խմբի հետ աշխատելու ռազմավարություն, որի հետևանքով համայնքի բյուջեի միջոցներ չեն նախատեսվում փախստականների խնդիրների լուծման համար։ Հասարակական և մասնավոր սեկտրի գործունեությունը չի համապատասխանում թիմերի կողմից կատարվող աշխատանքներին։ Գործում են իրարից անկախ, որի պատճառով արդյունքները գոհացուցիչ չեն։ Անհրաժեշտ է համատեղել քաղաքացիական հասարակության մասնավոր սեկտորի և թիմերի ջանքերը, ստեղծել սոցիալական գործընկերություն և միասնական ուժերով լուծել փախստականների ինտեգրման և հասարակության մեջ նրանց ներառման գործընթացները։ Այս առումով Գորիսում զգալի աշխատանք է կատարել Հելսինկյան քաղաքացիական ասամբլեա հայկական կոմիտե հասարակական կազմակերպությունը։ Մարդկանց միայն նյութապես ապահովելը երկարատև և մնայուն արդյունք չէ։ Փախստականների ներուժի զարգացման համար կազմակերպությունը շուրջ 6 տարի է աշխատում է նրանց հետ։ Այս ծրագիրը, որ մենք ուժ սկսեցինք ծրագիրի մեջ մտնել, ժողովուրդը կարծես ուժը մի ուրիշ ձևի աշկաբաց եղան, էլի աչքները բացեցին, սկսեցին խոսելը, բայց շատ դժվարությամբ էլի այդ ծրագիրը մեզ շատ օգտվեց, շատ, որ ծրագիրի բացումին կարծես, որ նոր սկսել ենք, ժողովուրդը զորով էին հասկանում, սա ինչ ա կատարվում մեզ հետ։ Բայց փոքր առաջոց կոմպյուտերային դասընթացներ, վարսավիրական դասընթացներ, անգլերենի դասընթացներ, ժողովուրդը, երիտասարդները, որ ընդգրկվեցին այդ դասընթացներին, ուժը իրենք կարծես մի ձևի ավելի ակտիվ ստացվեց, իրենց մոտ ակտիվությունը ավելի ուժեղացավ, դասընթացների այդ հավաքվելը շատ հեշտությամբ էին հավաքում։ Եվ բացի դրանից է երեխաների համար էլ շատ հետաքրքիր այս ծրագիրը, շատ, որ երեխաների միջև ես օրել, չգիտեմ ինչ պիտի պատասխանեմ, նոր տարվա այս մեր տոնական այդ օրերը, որ մի քանի անգամ նոր տարի ենք անցկացրել երեխաների հետ, ճամփարը, որ անցենք կացրել, երեխաները շատ ուրախ են, Սպորտլանդիա անցկացրինք։ Բազմաթիվ մշակութային միջոցառումներ, կրթական ծրագրեր, իրազեկման հանդիպումներ, որոնք նպաստել են բնակիչների կարողությունների զարգացմանը, նախաձեռնողականության բարձրացմանը։ Համայնքի մոբիլիզացման արդյունքում բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպել երեխաների համար։ Ավակ սերնդի միասնական գործունեության արդյունքում բարեկարգվել է շենքի խաղահրապարակը, որն իր տեսակով միակն է համայնքում։ Այնպես չի, որ այդ ինտեգրումը այդ խնդիրները հիմա էլ չկան, հիմա էլ կան, ուղղակի մի փոքր երևի թե սերնդափոխություն կա, ու նախկինում, որ ասենք թե ավելի մեծ տարիքի փախստականները, տենց խնդիրներ կար ինտեգրվելու, հիմա արդեն երևի թե իմ սերնդի կամ ինձանից մի քիչ մեծ կամ փոքրների մոտ տենց խնդիրներ չկա ինտեգրվելու։ Իսկ ինչ վերաբերում է այդ ծրագրի հետ կապված, բնականաբար իր օգուտները տվել է, որովհետև ասենք ես կոնկրետ մեր շենքի առումով ասեմ, նախկինում մեր շենքի երիտասարդությունն այդքան էլ ակտիվ չէր,
իսկ այս ծրագրի շնորհիվ, որ անընդհատ կազմակերպվել են միջոցառումներ, և երիտասարդության մեծ մասը, ինչպես նաև ես մասնակցել ենք, վերերապատրաստումներ, չգիտեմ, տենց ամանորյա միջոցառումներ և իհարկե գլխավորը խաղահրապարակը, բնականաբար որ դա օգտա էլի։ Աշխատաշուկային մրցունակ լինելու համար կարողությունների զարգացման բազում դասընթացներ են կազմակերպել, որոնց արդյունքում կարողացել են առավել հեշտությամբ աշխատանք գտնել և կայուն եկամուտ ստանալ։ Դեռ 13 տարեկան ենք և մենք փոքր էինք, սկզբում մեր համար էին ինչ-որ ճամփարներ անում, որպեսզի մեր առօրյան անցնի։ Հիշում եմ, որ ամառը գալիս էին և մեր համար շենքի մոտ կազմակերպում էին ճամփարներ 7 օրով, 10 օրով, այնքան որ մեր օրը շատ լավ անցնի, ինքնազարգացում եղել է, այդքան դասընթացների մասնակցել է, այդքան օրինակ հիմա, երբ որ ինչ-որ տեղից գնում, ես նախկինում անգլերեն ընդհանրապես չգիտեի, բայց այդ մեր անգլերենի դասընթացից հետո ես շատ բան եմ սովորել, իսկ դա նաև նպաստել է նրան, որ ես հիմա կարողանում եմ գումար աշխատել օնլայն տարբերակով, ես օնլայն վաճառքով եմ զբաղվում, որը ավելի շատ այդ ինձ օգնեց անգլերենի դասընթացը, ես հիմա թեկուզ որոշ չափով գիտելի, շատ քիչ գիտելիք ունեմ անգլերենից, բայց կարողանում եմ գումար աշխատել։ Ինչպես նաև այդ մեդիա դասընթացը ինձ էլ հնարավորություն տվեց օնլայն ձևով աշխատել Faber-Lic-ի ընկերությունում, վաճառում եմ կոսմետիկաներ, կարողանում եմ մարդկանց ներկայացնել, խոսքի զարգացումով կարողանում եմ մարդկանց ներկայացնել այդ պրանքատեսակները, նրանց խորհուրդ տալ, ինչպես նաև տարածել այդ ամենը, չտարածել ինտերնետում հայտարարությունների բանի միջոցով։ Վերջին ամիսներին ծրագիրը նաև 4 գյուղական համայնքներում է տարածվել։ Կարճ ժամանակում արդեն դրական ազդեցությունը նկատելի է։ Մշակութային միջոցառումներ, իրազեկման հանդիպումներ, արձագանքները չուշացան։ Գյուղական համայնքներում կարևոր է այդպիսի բաներ լինելը։ Ասենք գյուղում վարսահարդարությունը շատ լավ է, թող գյուղում յուրաքանչյուր տեղ լինի, նույնիսկ մեկը չլինի, թող լինի։ Խաղահրապարակը, որ ավելի շատ կարևոր է, քանի որ իրոք չուներ գյուղը այդպիսի տեղ, դրանից առաջ դպրոցը ոգևորված ուզում էր, դպրոցի երեխաները ոգևորված ուզում էին, սարքեին, բայց իհարկե ֆինանսի պատճառով չէին կարողանում, ստեղծեցին այդ փոքր տեղը, բայց չկարողացան շարունակություն տալ աշխատանքին։ Հիմա շատ ողջունելի է, որ կա կազմակերպություն, որ օգնում է, անում է, ողջունելի այդ հանդիպումներ, այդ սեմինարներ, այդ զրույցները կանանց համար, որովհետև ես վերջի տարիներին, ինչպես տեսնեք, կանայք հիմնականում տնային տնտեսուհիներ տանը նստած, նստակյաց վիճակում էին, հաճելի է, հետաքրքիր է շփումը միմյանց հետ համայնքում, տարբեր տեղերում, աշխատանքները եթե լինեն կանանց համար, աշխատանքի վայրեր լինեն, կանայք աշխատեն, գոնե տնից դուրս կան, շատ լավ կլինի։ Իհարկե տան աշխատանքները կան ամենուր, բայց թող դարսում լինի, աշխատանքներ լինեն, դուրս կան, շփվեն։ Կարևորում եմ նախ առաջինը կինը, որ զարգանում է, մեկ ինձ վրա եմ ասում, զարգանում է, ամեն ինչից տեղեկացվում է, շատ ուրախ եմ, որ նման ծրագիր կա, կինը կարող է ամեն ինչից օգտվի։ Ասեք գյուղի պայմաններում մտածում եք մենակ գյուղի գործը, բայց հիմա որ ծրագիրը կա, ծրագրին ծանոթ եք, ավելի կարևոր բաներ կա կնոջ համար, առաջինը որ զարգանում է կինը, երկրորդը ծրագիր նրան ուվալա, որ գյուղին ինչ-որ մի օգուտ կտա, ուրախ եմ դրա համար, կուզեմ ծրագիրը շարունակական լինի, շատ ուրախ եմ, թեկուզ մի չնչին բան գյուղի համար ուրախ ենք, որ ծրագիրը գյուղին օգուտ տա։ Արդյունավետություն տեսնում եմ, որ կանայք արդեն ուզում են դուրս գալ, ուզում են սովորել, և կուզենայի, որ շարունակելի լիներ այդ ծրագիրը, գոնե ուրիշ թեկուզ և դիզայն, իմ կարծիքով շատ կանայք ուզեին, հիմա ասենք էպիլացիա թեկուզ սովորեին և գյուղում զարգանար, գոնե աշխատատեղեր մարդիկ արդեն կուզենին իրենց տներում բացել և աշխատել։ Գյուղերի կանանց համար ևս մասնագիտական դասընթացներ կազմակերպեցին, արդյունքը շոշափելի էր, 1.5 ամիս անց կանայք արդեն կարողանում են վաստակել։ 3 հոգի էինք մեր համայնքից, Խոտ համայնքից, հիմա արդեն աշխատում ենք կտրելով մոտիկներին, դեռ չկա, գործիքները չկան, գնելով մկրատ և սանր մենք
արդեն սիրողական կտրում ենք։ Աշխատանք չկա, աշխատատեղեր չկան, եւ կանայք նստած տանը միայն տան գործերով զբաղվում են այգեգործությամբ։ Իմ կյանքում փոխել այն, որ տնից դուրս գալուց բացի ես արդեն վստահություն եմ ձեռք բերել, եւ վստահ եմ, արդեն կարող եմ ես իմ գումարը վաստակել։ Սկզբում ընտանիքիս անդամները ճիշտ դեմ էին, սկզբում ճիշտ չէին հավատում այդ վարսահարդարման համար։ Հետո, որ արդեն սովորեցի, ես արդեն կարողանում եմ կտրել, հարդարել մազերը, ամուսինս տարածքը հատկացրել, հիմա շինությունը նոր-նոր պիտի սկսենք, ուղղակի եղանակներից է, որ չենք շարունակում։ Սկզբից եկել են մեր գյուղ, ներկայացրել են ծրագրեր, ինչ-որ, որ կանայք գնան, զբաղվեն, ինչ-որ դասընթացների պատրաստման մասին։ Դե մի թեթև թերահավատորեն էինք սկզբից մոտենում դրան, որոշ մեկ չէր գնում սկզբից, բայց հետո իրար տենց ասելով ավելի հավաքվեցին, երբ որ լսեցի, որ ելնելու է պարտադիր այդ վարսայրականը, ավելի ոգևորվեցի, ավելի հստակվեցի, որ անպայման պետք է գնամ, որ լսել են սովորում եմ, արդեն շատ-շատերն են եկե, բա լսել ենք սովորում ես, կտրենք, ավելի շատ բան ապոխվի, իհարկե, արդեն սպասում են, մինչև գնում էի դասընթացների, գյուղում ամեն օր ճամփին էլ հանդիպում էին, ասում էին, երբ ես գալու, խոսքի մազերս կտրես, կամ երբ ես վերջացնելու, գաս, կանք ձեզ մոտ, վերջը հարդարվենք։ Ճիշտ է, ամեն դեպքում էլ կարաս ինչ-որ բանի հասնես, մենակ ցանկություն է պետք, ուղղակի հնարավորությունները ոչ միշտ ցանկությունների հետ համընկնում, դրա համար, որ այդ ամեն ինչը արդեն տենց հստակեցվեց, ավելի վստահ ես, էլի ավելի սենց երանդը ուրիշ ձև ես արդեն բանանում։ Դեռ փոքրուց շատ եմ սիրել վարսավիրությունը, հետո երբ որ մասնակցեցի ծրագրին, դրա միջոցով գնացիմ շատ մեծ ոգևորությամբ, ոչ միայն հաճույքով, այլ նաև մեծ ոգևորությամբ։ Առաջին այնը, երբ ինչ-որ մեկին սպասարկում ես ու ինքը քեզնից գոհ է մնում, դա ամենամեծ հաճույքն է։ Դեռ չէի ավարտել դասընթացներից, բայց արդեն զբաղվում էի, և գեղեցկության սրահում նույնպես ինձ վստահում էին հաճախորդների, ես սպասարկում էի։ Քանի որ աշակերտները Գորիսի շրջանի տարբեր համայնքներն էին ներկայացնում, ասենք ճանաչում որպես այդպիսին Գորիսում էլ և գյուղարանքներում էլ ունեի, բայց ավելի շատ հիմա մարդիկ սկսել են թե ինչ ճանաչել, թե սալոնի գեղեցկության սրահի ծառայություններից են սկսել ավելի շատ օգտվել, աշակերտներին տվել է մասնագիտական գիտելիքներ, իսկ ինձ ավելի շատ փորձ ու ճանաչում։ Կանանց համար նաև գուլպագործության դասընթացներ են կազմակերպել։ Նրանք վերականգնում են ավանդական զարդանախշերը և որ ամենակարևորն է սոցիալական խնդիր լուծում։ Առաջին պատվերներն արդեն ստացել են։ Աստին, որ կարող ես խմբավար աշխատել ու կանանց մի քանի կանանց խմբավորել ու գործել։ Ես էլ հավաքագրեցի մոտ մեկ տասնյակ կանանց, նրանք մեծ հաճույքով համաձայնվեցին, գոնե Աստին մենք սովոր ենք լավ գործել։ Կին կար, որ նույնիսկ շուղեր չէր բռնել կյանքում, սկզբից սկսեցին սովորել, փառք Աստծո մեկ ամսվա մեջ նրանք սովորեցին, հիմա նրանք լավ գործում են, սովորել են, գալիս էին հաճույքով, նախ իրենց ժամանակը լավ էին անցկացնում, շաբաթվա մեջ երեք օր, երկուական ժամ նրանք հաճույքով գալիս էին, նստում էին, զրուցում էին, գործում էին, սովորում էին, չիմացածը հարցնում էին, տանը իրան գործում բերում ցույց էին տալիս։ Դե ես իմ փորձի վրա եմ ասում, եթե մի քանի դրամ աշխատում եմ, ինձ համար էլի շատ լավ է, ես ինձ լավ եմ զգում, կին եմ զգում, իմ ընտանիքին, իմ թոռնիկներին մի բանով օգնում եմ, շատ լավ գործ է, եթե ստացվի։ Կուզենամ, որ մեր այս ստեղծագործ աշխատանքը հովանավորող լինի, բարի մարդիկ գտնվեն, մի ձևով էլ մեզ էլ հովանավորեն, մենք կարողանանք սպառել մեր, ոնց որ ասած, մեր ձեռի աշխատանքը, մեր ստեղծագործ ձեռի աշխատանքը կարողանանք մի ձևով սպառել, որպեսզի մեր ապրելակերպը մի քիչ լավանա։ Առաջի պատվերը ստացանք, գործեցինք, դե հանցնեցինք, հիմա սպասում ենք նոր պատվերների, հուսամ, որ շուտ կսպարվեն, լավ կսպարվեն,
մեր ձայնը, մեր խոսքը կլսեն շատ մարդիկ, շահագրգիր շատ մարդիկ կան, որ կարող են օգնել մեզ, շնորհքով կանայք գյուղում շատ կան, մեկը մանում է, մեկը գործում է, մեկը գզում է, իրանց արտադրանքը գոնե իրանց բնական թելի արտադրանքը կարողանան սպառել ինչ-որ տեղ։ Համայնքում ստեղծվել են ակտիվ խմբեր։ Հիմա ինքնուրույն կարողանում են ակտիվ մասնակցությամբ տարբեր նախաձեռնություններ իրականացնել։ Մյուս կողմից սերտ համագործակցություն է ստեղծվել նաև համայնքների ղեկավարների հետ, ովքեր ևս պատրաստական են աջակցել ցանկացած հնարավորության դեպքում։ Մենք միշտ պատրաստական ենք եղել, եթե որևէ կազմակերպություն հնարավորություն ա եղել մեր համայնքում որևէ հարցի լուծման, որևէ մշակութային ծրագրի իրականացման համար առաջարկություն աղել, մենք միշտ պատրաստական ենք եղել և մեր աջակցություն ենք բերել է ծրագրերի իրականացման։ Շնորհակալ եք նաև ներձեր ծրագրի համար, ու կարևորում եք մի քանի առումներով։ Նախ մի քանի գյուղի երիտասարդ աղջիկներ կանայք մասնագիտություն ստացան և հետագայում էլ հույս ունենք, որ նրանք աշխատանքը կապահովեն ու իրենց ընտանիքների համար այդ աշխատանքը կարևոր է, որպես գյուղաբնակ կանայք։ Նաև մշակութային ծրագրեր եք իրականացրել, դա էլ շատ կարևորում եք, ու շատ ուրախ կունեք, որ հետագայում մեր համագործակցությունը շարունակվի։ Եթե հնարավոր լինել, մենք մտածում եք, եթե միջոցներ լինեին, մենք տարածք տրամադրեիք մի փոքրիկ արհեստանոցի նման, կարուձևի կամ ասյոնագործության նման բան ստեղծվեր և էլի մի քանի հոգի ընդգրկվեին այդ ծրագրում և մասնագիտություն սովորեին և աշխատեին։ Ծրագրի իրականացման ողջ ընթացքում կարևորվել է մեկ հանգամանք. Մարդուն պետք է հեռանկար տալ, ընձեռել ապագան կառուցելու հնարավորություն։ Այն բազմաթիվ շահառուները, ովքեր ներգրաված են եղել ծրագրում, իրենց դրական օրինակով փաստել են, որ բոլոր ներդրումներն իրապես հեռանկարներ են ստեղծել, ինչպես անհատական, այնպես էլ համայնքային մակարդակում։